Նշանակում է, այդպիսի ցորեն էլ ա պետք Հայաստանի Հանրապետության, Ժող ջան, ինչ կա։ Ախր այդպես չեք ներկայացրել, հարցը դրանում է։ Նախարարությունը չի Ինչ որ մեկը կարգ է ներկայացրել մինչև այդ, լուրջ, որտեղ է գրած։ Իհարկե չի ներկայացված։ Ասել են ցորեն է գալի։ Բայց չեն ասել, որ անասնակեր է։ Ժող ջան, բայց իսկ ասել են, որ ուրիշ ցորեն է։ Ասել են ցորեն է գալի։ Իսկ այդ ցորենը դիվերսիֆիկացիայի ենթակա չի, ցորենը ցորեն չի, կենդանին որ ուտում է, հետո մեզ ինչ որ բան չի տալի, կաթ կամ ինչ որ։ Լուրջ։ Որ ցորենը բարձր որակի չի, չի նշվել։ Բայց խի պետք է նշվել։ Նախարարը անգամ քննարկում էր այն։ Չէ, խի պետք է։ Հացի գինը կարող է իջնի, ավելանա, նվազի։ Ընդհանրապես, եթե ճանապարհները, չէ, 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 կան, ընդհանրապես, եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, այդ լավ է։ Հիմա թե այսօր անասնակեր ա եկել, վաղն է կգա բարձրակարգ ցորեն, այդ էլ արդեն կյանքը ցույց կտա, բայց պարզ է, չէ, որ եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, նշանակում է, որ պետությունը բացվում է, այսինքն լավ է, հնարավոր եւ գնա գնիչեցում լինի, հնարավոր տարբեր բան է։ Հիմա ես զարմանում եմ։ Մենք չենք ասում, ասում եք ինչու չեն ասել չոր կակ։ Տենց, որովհետեւ էդ էլ չոր կակ է, ինչի պետք է շեշտեն։ Ոնց եք կարծում, այդ ցորենը որ եկել է, պետք չի ուղղակի եկել է։ Չէ, ցորենը լավ։